Adobe XD-ում տեքստի հետ աշխատելու համար մենք ունենք տեքստ գործիքը, որը շորթքաթն է տեն։ Տեքստ մենք կարող ենք ստեղծել Adobe XD-ում երկու ձևով։ Եթե մենք սեղմում ենք Artboard-ի վրա եւ ներ ենք մուծում որևէ մի տեքստ, ապա մենք ստեղծում ենք point text, որը ունի ներքևը այս օղակը եւ այս օղակի օգնությամբ մենք կարող ենք մեծացնել ֆոնտի չափը, իսկ move tool-ի օգնությամբ նրան տեղափոխել։ Եթե մենք փոփոխում ենք այս կարգավորիչով, ապա մենք նաև կարող ենք պտտել տեքստը եւ տալ նրան անկյուն։ Այս տեքստը կարելի է ընտրել եւ այս ընտրությունը օրինակ թույլ է տալիս մեզ փոփոխել տեքստի որևէ մի մասը մեկ այլ գույնի կամ մեկ այլ ֆոնտի։ Եթե մենք վերջում նշենք եւ սեղմենք enter, կարող ենք ներմուծել նաեւ մեկ այլ տեքստ, եւ այստեղ եթե մենք փոփոխենք, ապա մենք փոփոխենք ամբողջ տեքստը box-ի մեջ։ Տեքստը, եթե մենք սեղմենք աչք կլիկով եւ բացենք նրա մենյուն, այստեղ կան շատ կարգավորումներ, որոնք մենք կարող ենք օգտագործել եւ խմբագրել մեր տեքստը։ Մենք կարող ենք նրան copy անել, paste անել, cut անել, lock անենք, hide կամ խմբավորենք, ինչպես նաեւ ավելացնենք այս գույնը մեր assist վարնակում, կամ ավելացնենք նրա ստիլը, սարքենք symbol, դասավորենք հետ ու առաջ տարբեր օբյեկտներից։ Այստեղ նաև կա path, որը թույլ է տալիս մեզ կոնվերտացիա անել այս point text-ը path-երի։ Երբ որ մենք այն վերածում ենք path-երի, դուք տեսնում եք, որ տեքստը կապնվում է box-ի հետ, եւ մենք մեծացնում ենք արդեն տեքստի չափերը կամ ձևափոխում ենք նրան, բայց այս դեպքում չի փոխվում ֆոնտի չափը, այլ նա ուղղակի աշխատում է որպես shape։ Եթե մենք երկու անգամ սեղմենք տեքստի վրա, ապա մեր տեքստը կվերածվի կետերի եւ մենք կարող ենք այս anchor point-ների օգնությամբ ձևափոխել նրան սարքելով shape-եր։ Սա թույլ է տալիս արդեն աշխատել point text-ի հետ, ինչպես որ մենք աշխատում ենք shape-երի հետ։ Դուք հիմա տեսնում եք, որ եթե որ մենք ընտրում ենք այս point text-ը, մեր մոտ արդեն ակտիվանում են shape-երի հնարավորությունները եւ մենք այստեղ կարող ենք արդեն տեքստին տանք ինչպես border, այսինքն stroke, այնպես էլ fill, եւ փոփոխենք նրա հատկությունները։ Բացի դրանից արդեն մենք այստեղ կարող ենք տալ տեքստին օրինակ shadow-ներ, փոխենք եւ աշխատենք արդեն տեքստի հետ որպես shape։ Կարող ենք նաեւ միացնել background blur-ը։ Դուք տեսնում եք, որ մենք կարող ենք փոխել այդ blur-ի քանակը եւ լուսավորությունը, ինչպես նաեւ թափանցիկությունը, իսկ ամբողջական տեքստի այս թափանցիկությունը կարող ենք կարգավորենք appearance-ով։ Սա, երբ որ մենք արդեն տեքստը վեր ենք ածում path-ի, մեզ հնարավորություն է տալիս տեքստի հետ աշխատել որպես path։ Հաջորդ տեքստի ձևը դա array text-ն է, որը XD-ում ստեղծվում է, եթե մենք օրինակ նկարում ենք որևէ մի տիրույթ եւ այստեղ ներ ենք մուծում որևէ մի տեքստ։ Դուք տեսնում եք, որ հիմա մենք արդեն ներմուծեցինք մի տեքստ, որը պարփակված է տիրույթի մեջ, եւ այստեղ մենք կարող ենք տիրույթի հետ աշխատել, ինչպես ցանկացած տեքստային խմբագրիչով, եւ տեքստը կհոսա մեր տիրույթում։ Այս շրջանի մեջ մենք ունենք գետ, որը մեզ ասում է, որ մեր տեքստը ամբողջական տեղ չի անում մեր տիրույթում, եւ մենք եթե նրան իջացնենք, այս կետը կվերանա, որը կասի, որ մեր տեքստը ամբողջությամբ բարփակված է այս տիրույթում։ Array text-ը կարելի է փոխել point text-ի այս icon-ի միջոցով, որի վրա սեղմելուց հետո տեքստը կվերածվի point text-ի։
Իսկ եթե մենք ուզում ենք նրան ետ բերենք եւ աշխատենք որպես area text, մենք սեղմում ենք այս մի icon-ի area text icon-ին, որը նրան նորից վերածում է area text-ի։ Area text-ը այստեղ նույնպես ունի կարգավորումներ։ Կարող ենք փոխել այդ տիրույթի չափերը, այս box-ի։ Դուք տեսնում եք ինչպես է փոխվում։ Նաեւ x եւ y կոորդինատները եւ անկյունը։ Text վանակը ունի նույնպես ֆոնտեր, ինչպես եւ ցանկացած point text-ը, որտեղից մենք կարող ենք փոխել ֆոնտի տեսակը։ Կարող ենք այստեղ, եթե օգտագործում ենք որևէ մի ֆոնտ եւ նա ունի family type, այսինքն ձևեր, օրինակ իտալական կամ bold, այստեղից փոխենք համապատասխան այդ ֆոնտի համար։ Կարող ենք այս տեքստը դասավորենք կենտրոնով աջ կամ ձախ, փոփոխենք տառերի մեջ հեռավորությունը, ինչպես նաև տողերի։ Ընդ որում, երբ որ մենք փոխում ենք տողերի հեռավորությունը, մենք այստեղ կարող ենք ներմուծել 0, որից հետո նա կվերադառնա իր սկզբնական վիճակի։ Այստեղ մենք ունենք underline, եւ այս underline-ը XD-ում մեզ թույլ է տալիս descender-ների հետ կատարել հետաքրքիր ընդգծում, այսինքն դուք տեսնում եք, որ տողի տակի գծերը չեն հատում այս տարերի ներքևի descender-ները, այսինքն այն մասերը, որոնք գտնվում են հիմնական այս մակարդակից ներքև, եւ սա թույլ է տալիս մեզ ստանալ հետաքրքիր որոշումներ տեքստի համար։ Բացի դրանից մենք ստեղ նույնպես ունենք թափանցիկություն, ունենք տեքստի գույնը, ունենք border-ները, որը մեզ թույլ է տալիս border-ների օգնությամբ ստեղծել stroke-եր, եթե մենք հիմա մեծացնենք տեքստը եւ մեծացնենք stroke-ը, դուք կտեսնեք, որ մեր մոտ ստեղծվում են եզրեր տեքստի համար եւ մենք կարող ենք նրանք կարգավորել։ Եթե նրանք լինեին point տեքստեր եւ վերածված լինեին փաթերի, նաեւ մենք կարողանայինք դասավորել այս փաթերը գծերի երկայնքով ներս կամ դուրս, ինչպես աշխատում ենք shape-երի հետ։ Դրա համար տեքստը մենք այստեղից պետք է convert անենք փաթի։ Ստեղ մենք նաեւ ունենք shadow, shadow-ի չափերը, shadow-ի արժեքները մենք կարող ենք փոփոխել, ինչպես նաև blur-ը, x-ը եւ y-ը, եւ այստեղ մենք ունենք background, դուք տեսնում եք ինչպես է հանվում մեջի գույնը։ Մենք կարող ենք կարգավորել քանակ այդ background blur-ի, նրա լուսավորությունը եւ թափանցիկությունը։ Ստեղից նաև կարող ենք control object blur եւ blur-ոտենք մեր ամբողջ տեքստը։ Իսկ սա ամբողջական թափանցիկությունն է, որը մենք կարող ենք աշխատել։ Սեղմեք Ctrl 0 վերադառնանք մեր սկզբնական view-ի եւ այժմ եկեք տեսնենք, ինչպես կարելի է տեքստը դնել XD-ում։ Եթե մենք ունենք copy արած որևէ մի տեքստ, ապա մենք կարող ենք Ctrl V-ով տեղավորել այն XD-ում, միանգամից կստեղծվի այս box-ը, կամ եթե մենք ունենք որևէ մի text file, ապա այս text file-ը մենք կարող ենք ուղղակի տեղափոխել XD-ի աշխատանքային միջավայր, եւ դուք տեսնում եք, որ մեր մոտ կստեղծվի text, այսինքն file-ը տեղափոխելով առանց copy paste-ի text file-ը տեղափոխելով կարելի է տեքստը ներմուծել XD-ում։ Սա հնարավոր է, եթե ձեր տեքստը պահվում է TXT-ի սովորական ֆայլում։ Սա տեքստի հետ աշխատելու խմբագրական կարգավորումներն են, որը կարելի է օգտագործել տեքստի հետ աշխատելիս։